Ցեղասպանության զորի հիշատակին նվիրված ակցիան ավարտվեց դժբախտ պատահարով։ Լոս Անջելեսում մահացել է 16-ամյա պատանի, որը կորցրել է մեքենայի կառավարումն ու բախվել բետոնե պատնեշին։ Վթարը տեղի ունեցել Ջեֆերսոնի այգու մոտարագնդած մայրուղում, մեքենայում եղել են 4-ով, բոլորն էլ 16 տարեկան։ Նրանք տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել և ծայրահեղ ծանր վիճակում տեղափոխվել են հիվանդանոց։ Ականատեսները պատմում են, որ մոտ 15 մեքենա կանգնել էր վթարի ենթարկվածներին օգնելու համար։ Դա պետք է հատուկ օր լիներ, բոլորը կանգնեցրել էին մեքենաները, որպեսզի օգնեն տղաներին։ Ես տեսա երեխաներին, որոնք դուրս էին գալիս իրենց մեքենաներից, շատերը գլուխները բռնած։ Ճանապարհային ոստիկանությունը հետաքննում է վթարի հանգամանքներն ու պատճառը։ Վիտալի Գրիգորյանը, ԺՄ լրատվական։